On behalf of the General Assembly, I have the honor to welcome to the United Nations His Excellency Serzh Sargsyan, the President of the Republic of Armenia, and to invite him to address the Assembly. Հարգելի նախագահ Լիկետովտ, շնորհավորում եմ ձեզ միավորված ազգերի կազմակերպության գլխավոր վեհաժողովի 70-րդ նստաշրջանի նախագահի պատվավոր պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Վստահ եմ, որ ձեր ղեկավարությամբ հոբելյանական այս նստաշրջանը կարդարացնի բոլորիս ակնկալիքները։ Հարգելի պատվիրակներ, տիկնայք եւ պարոնայք, շնորհավորում եմ նաեւ մեզ բոլորիս միավորված ազգերի կազմակերպության 70-րդ տարեդարձի կապակցությամբ։ Այս կազմակերպության ստեղծումը մարդկության մեծագույն նվաճումներից է, որը ժողովրդներին համախմբել է, միավորելով ընդհանուր իղձերի եւ սկզբունքների շուրջ։ Անցած 70 տարիները բնորոշվեցին կարևորագույն դրական զարգացումներով, վերջ դրվեց գաղութատիրությանը, ռասայական խտրականությանն ու ապարտեիդին։ Աշխարհի ժողովուրդներին հնարավորություն տրվեց ինքնորոշվելու, պետականություն կերտելու եւ իրենց ճակատագիրը տնօրինելու իրենց իսկ ստեղծած պետությունում, ՄԱԿ-ի անդամների թիվը 51-ից հասցնելով 193-ի։ Այս բոլոր նվաճումներով հանդերձ պետք է խոստովանենք, որ ներկայում աշխարհը կանգնած է նոր մարտահրավերների առջև. ահաբեկչություն, ծայրահեղականություն, անհանդուրժողականություն, տնտեսական ճգնաժամեր, կլիմայի փոփոխություն, թմրամիջոցների, զենքի և մարդկանց ու մարդկային օրգանների տրաֆիկի, միգրացիոն ճգնաժամ և այլն։ Այս մարտահրավերների շարքը երկար է, և հենց դրանց դեմ պայքարելու անհրաժեշտությունն է, որ մեզ պարտավորեցնում է վճռականորեն վերահաստատել մեր համատեղ հանձնառությունն այս կազմակերպության առաքելությանն ու նրա կանոնադրությանը։ Տիկնակ և պարոնայք, անցյալ տարի Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի նախաշեմին ես այս ամբիոնից անուն առանուն շնորհակալություն հայտնեցի Հայոց ցեղասպանությունը ճանաչած երկրներին, կոչ անելով ողջ միջազգային հանրությանը ճանաչման ու դատապարտման միջոցով ցեղասպանությունների կրկնության դեմ պայքարին նոր թափ հաղորդել։ Այսօր նույն այս ամբիոնից շնորհակալություն եմ հայտնում Հռոմի Պապ Ֆրանցիսկոսին և հիշատակում նրա կողմից մատուցված պատմական պատարագը Եվրոպայի խորհրդարանին և մատնանշում նրա ընդունած բանաձևը Գերմանիայի նախագահին և վստահեցնում, որ նրա հայտնի ելույթն այսուհետ լինելու է մեր ժողովրդի պատմության էջերում։ Ավստրիայի, Բոլիվիայի, Բրազիլիայի, Լյուքսեմբուրգի, Նիդերլանդների, Չիլիի օրենսդիր մարմիններին, բազմաթիվ երկրների նահանգային և քաղաքային խորհուրդներին, ինչպես նաև տասնյակ ու հարյուրավոր հասարակական քաղաքական կառույցներին։ Շնորհակալություն եմ հայտնում Ռուսաստանի, Ֆրանսիայի, Կիպրոսի, Սերբիայի նախագաներին, ինչպես նաև բազմաթիվ երկրների պատվիրակություններին, ապրիլի 24-ին Երևանում ցեղասպանության զոհերի ոգեկոչման արարողությանը մասնակցելու համար։ Ցեղասպանությունների կանխարգելու միջազգային օրակարգում պահելու մեր հաստատակամության մասին են վկայում մարդու իրավունքների խորհրդում մեր կողմից պարբերաբար առաջադրվող բանաձևերը, որոնցից վերջինն ընդունվել է այս տարի։ Դրա հիման վրա էլ օրեր առաջ այս վեհաժողովը դեկտեմբերի 9-ը հրճակեց ցեղասպանության հանցագործության զոհերի հիշատակի ու արժանապատվության և այդ հանցագործության կանխարգելման միջազգային օր։ Հարգելի ներկաներ, Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի քաղաքակարգավորումը շարունակում է մնալ կարևորագույն խնդիրներից մեկը մեր տարածաշրջանում։ Պետք է նշեմ,
որ Ադրբեջանի վարած ագրեսիվ քաղաքականության արդյունքում այսօր ոչ միայն էական առաջընթաց չկա խնդրի կարգավորման բանակցային գործընթացում, այլև արձանագրվել է լարվածության աճի միտում։ Նավթի վրա կառուցված տնտեսության սասանման պայմաններում հասունացող ժողովրդավարական ցասումը խեղդելու համար այդ երկրի բռնակալ ռեժիմը խայտառակ ճնշումները գործիք է դարձրել, ինչը սակայն այլևս անբավարար է համարում։ Հիմա նրան սեփական հասարակության ուշադրությունը շեղող պատկերներ են պետք շփման գծից։ Ցանկանում եմ վեհաժողովի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ Ադրբեջանը իլրումն տարատեսակ սադրիչ գործողությունների արդեն սկսել է կիրառել խոշոր տրամաչափի հրետանի, կրակի տակ պահելով ինչպես Հայաստանի Հանրապետության, այնպես էլ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանամերջ շրջանների խաղաղ բնակավայրերը։ Ընդամենը մի քանի օր առաջ Հայաստանի սահմանամերձ գոտում ադրբեջանական ռմբահարման զոհ դարձան երեք կին, իրենց տանը, իրենց այգում խաղաղ աշխատող հայ կանայք։ Հարց. Կա որևէ բանական արարած, ով կարող է որևէ չխեղված տրամաբանություն ցույց տալ նման վայրագության մեջ։ Մեզ համար արդեն ակնհայտ է, Ադրբեջանի ղեկավարությունը անդառնալիորեն կորցրել է ոչ միայն իրատեսական զգացողությունը, այլև մարդկային բոլոր նորմերը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ռուսաստանի և Ֆրանսիայի նախագաների համատեղ 5 հայտարարություններն ու ԵԱԿ-ի Մինսկի խմբի ջանքերը Լիևին արհամարող Ադրբեջանի նման ագրեսիվ քաղաքականության շարունակելու դեպքում Հայաստանին այլ ընտրություն չի մնում։ Մենք իրականացնենք անհրաժեշտ իրավական և ռազմաքաղաքական քայլերը ապահովելու Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անվտանգությունն ու խաղաղ զարգացումը։ Թեև բոլորի համար էլ վաղուց ակնհայտ է, թե որ կողմն է հրահրում հրադադարի խախտումները, նշեմ սոսկ մի քանի փաստ։ Տարօրինակ չէ արդյոք, որ Ադրբեջանը տարիներ շարունակ համառորեն հրաժարվում է դիպուկահարներին հետ քաշելու և հրադադարի խախտումների մեխանիզմ ստեղծելու ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագաների առաջարկից։ Հարց է առաջանում. ինչից է վախենում Ադրբեջանը։ Տարօրինակ չէ, որ Ադրբեջանում հյուրընկալված եվրոպական խաղերի ընթացքում, երբ նրանց անհրաժեշտ էր կայունության պատկեր, գրեթե ոչ մի կրակոչ չի հնչել սահմանին, մինչդեռ խաղերից անմիջապես հետո դրանք լայնորեն վերսկսվեցին։ Չեմ ակնկալում, որ հավատակ որևէ կողմի պնդումներին, ընդամենը ակնկալում եմ, որ ապավինեք տրամաբանությանը։ Տարօրինակ չէ, որ 21-րդ դարում մեր հարևանն ամեն օր առանց հոգնելու հպարտանում է սպառազինությունների գերկուտակմամբ և ռազմական բյուջեի բազմապատմամբ, որ համառորեն շարունակում է հանդես գալ պատերազմը վերսկսելու սպառնալիքով, ընդ որում դառնում է պետության ղեկավարի մակարդակով։ Կարծում եմ, այժմ բոլորի համար է ակնհայտ, թե ինչու էր Հայաստանը տարիներ շարունակ հետևողականորեն հորդորում միջազգային հանրությանը ոչ թե ընդհանրական, այլ հասցեական հայտարարություններ անել հրադադարի խախտումների վերաբերյալ։ Մենք պետք է հասկանանք, որ խաղաղությանը և անվտանգությանը սպառնացող նախանշանները քողարկելու փորձերը կարող են աղետալի հետևանքներ ունենալ։ Հարգելի գործընկերներ, այսօր մենք ականատեսնենք մեր ձավոր արևելքում տեղի ունեցող անմարդկային դաժանությունների։ Կրոնական անհանդուր ժողականությունը հանգեցրել է անդառնալի հետևանքների։ Մենք ամենաուղղակի կերպով ենք զգում տեղի ունեցող վայրագությունները, քանզի դրանց հետևանքով ոչ միայն ոչնչացվում են հայկական հոգևոր և մշակութային ժառանգության նմուշները, այլև սպանվում և փախստական են դառնում Իրաքում և Սիրիայում բնակվող բազմաթիվ հայեր։
Սիրիացի ժողովրդի համար ծանր ժամանակաշրջանում դժվարությունները կիսում են նաև դարերով այդ տարածքներում ապրող հայությունը։ Մենք մեր ուժերի ներածին չափով փորձում ենք օժանդակել փախստականներին։ Մինչ օրս Հայաստանն ընդունել է ավելի քան 16,000 փախստական Սիրիայից։ Նրանց ընդհանուր թվով Հայաստանը առաջիններից մեկն է Եվրոպայում։ Հայերը լավ գիտեն փախստականի տարագիր ճակատագիրը։ Հայոց ցեղասպանության զոհերի թիվը անհամեմատ մեծ կլներ, իսկ վերապրածների ճակատագիրը շատ ավելի դաժան, եթե այդ ծանր շրջանում մեր ժողովրդի կողքին չկանգնեին մեր բարեկամ երկրները։ Այսօր հարկ է արժանի մատուցել Գերմանիային, Շվեդիային և մյուս երկրներին ցուցաբերվող մարդասիրության համար, ապաստան տալով 100,000 փախստականների, նրանք վերահաստատեցին, որ օգնությունը պարտադիր է թե իրավական, թե մարդասիրական տեսանկյունից։ Հարգելի գործընկերներ, այս տարի բոլորս ականատես եղանք, թե ինչպես միասնական և համարժեք գործողությունների արդյունքում հնարավոր դարձավ հարթել միջազգային նշանակության կնճռոտ խնդիրներից մեկը։ Մեր անմիջական հարևանի Իրանի Իսլամական Հանրապետության միջուկային ծրագրի շուրջ ձեռք բերվեց պատմական նշանակության համաձայնություն։ Շրջադարձային այդ պայմանավորվածությունն անխոս նպաստելու է համաշխարհային մակարդակով ճգնաժամային իրավիճակների հանգուցալուծմանն ու փոխադարձ վստահության ամրապնդմանը, ինչը հնարավոր եղավ երկարատև ու հետևողական քաղաքական և դիվանագիտական ջանքերի շնորհիվ։ Այս ամենը վկայում է, որ համապատասխան կամքի առկայության, հակասությունների հարթեցման և համագործակցային ոգու շեշտադրման պարագայում իսկապես կարելի է բարդակույն խնդիրների համար լուծումներ գտնել։ Այս ամբյոնից ցանկանում եմ ևս մեկ անգամ շեշտել դիվանագիտական ջանքերի կիրառման կարևորությունը, հատկապես փակ սահմանների բացառման նպատակով։ Հայաստանը, որի հարևանները անօրինական շրջափակում են իրականացնում, անթույլատրելի է համարում 21-րդ դարում միջմշակութային մարդկային շփումները խաթարող և առևտրային կապերի համար արհեստական խոչընդոտներ ստեղծող անհեռատես քաղաքականությունը։ Այս համատեքստում կարևորում ենք դեպի ծով ելք չունեցող զարգացող երկրների հարցերով ՄԱԿ-ի համաժողովների պարբերաբար անցկացումը։ Մենք պատրաստական ենք ներդնելու մեր ջանքերը այս գործում, այդ թվում նաև թեմայի շուրջ մի ջանկյալ աշխատաժողովներ հյուրընկալելով մեր երկրում։ Պարոն նախագահ, ավարտելով խոսքս, ուզում եմ միանալ բոլոր անելույթ ունեցողներին, ովքեր միահամուր պայքարի կոչ են անում ընդդեմ խավարի, վանդալիզմի և ատելության։ Այս պայքարում չկան մեծ ու փոքր երկրներ, յուրաքանչյուրն ունի իր դերը։ Հայաստանը պատրաստ է իր մասնակցությունը բերել մեր ընդհանուր պայքարին։ Շնորհակալ եմ։ On behalf of the General Assembly, I wish to thank the President of the Republic of Armenia for the statement just made. May I request representatives to remain seated while we greet the President.